շատ հակիրճ ներկայացնեմ, որ այս նախագծով առաջարկվում է, որ բժշկական օգնության և սպասարկման լիցենզիան և դեղատնային գործունեության լիցենզիաները դառնան ժամկետային, որպեսզի մենք վստահ լինենք, որ բժշկական կազմակերպությունները և դեղատները ժամանակին համընթաց վերափոխում են իրենց կարողությունները և ունենում են որակյալ ծառայություններ մատուցելու համար և ենթակառուցվածքներ և նկարագրված պրոցեսներ և իհարկե բժշկական տեխնիկա։ Այսքանը, եթե հարցեր լինեն, պատասխանեմ։ Հարցեր կան, հարգելի գործընկեր, համեցեք դիտիկ ընկերներին։ Դիգին Ավանեսյան, դուք նշեցիք, որ այո, փոխվել է 6 ամիս ժամկետը, դարձել է 1 տարի, որովհետև կատարել եք որոշակի հաշվարկներ, եւ այդ հաշվարկների արդյունքում հասկացանք, որ 6 ամիսը քիչ ժամկետ է, 1 տարի ես կխնդրեի ներկայացնեք ինչ վերլուծություններ եք արել եւ այդ ինչ արդյունքների հիման վրա է այդ 6 ամիսը դարձել 1 տարի, արդյոք 1 տարին այդ հերիք է, թե չէ, ինչ հիմնավորմամբ։ Հաջորդ հարցս երևի թե պետք է նորից կրկնվի նախորդ քննարկումների ժամանակ, ամեն դեպքում ես կուզեի դուք հստակեցնեիք այդ արդիական սարքավորումների չափորոշիչները, ինչ չափորոշիչներ կան, ինչ հիմնական սկզբունքային մոտեցումներ պետք է դրվեն սահմանման հիմքում, որ համարենք սարքավորումները արդիական են թե ոչ, երբ են ոչ արդիական և երբ կարիքը կա դրա փոփոխության։ Հաջորդ հարցս, որը նորից նախորդ անգամ վակրկնությունը, դուք ճշտեցիք արդյոք այս փոփոխությունը, օրենքի այս փոփոխությունը որևէ կերպ կապ ունի ռազմավարական փաստաթղթերի հետ, թե ոչ, որովհետև նշված է, որ չի բխում ռազմավարական փաստաթղթերից, և վերջին հարցը, որ սկզբի համար կտայի, այ դուք ունեք արդյոք հաշվարկներ, վերլուծություններ, քանի ինչ ծավալի, ինչ քանակությունը քանակության բժշկական կազմակերպություններ այսօրվա դրությամբ կունենան արդիականացնելու սարքավորումներ, արդիականացնելու խնդիրներ, եթե իհարկե դուք չափորոշիչներն արդեն գոնե սկզբունքները ընտրել եք, ինչ ֆինանսական ռեսուրսներ կպահանջվի այդ կազմակերպություններից նման արդիականացումը, և արդյոք այդ լիցենզիայի ձերկելը նման կազմակերպություններին, որոնք չկարողանան արդիականացնել, որևէ կերպ չի ազդելու ինձ համար անհանգստացնող հատկապես մարզերում բժշկական ծառայությունների մատուցման հասանելիության մակարդակին, և արդյոք այդ սարքավորումների փոփոխությունը չի կատարվելու հետագա սպասարկվողների գրպանի հաշվին։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալություն Տիկին Գյուրեղյան։ Ուրեմն երևի անդրադառնամ առաջին և վերջին հարցերին խմբավորված, արդյոք ունենք պատկերացում ինչպիսի սկզբունքներով պետք է կազմվեն սարքավորումների և ենթակառուցվածքների թարմացման ուրեմն կարգավորումները, այո, իհարկե ունենք, և այսօր էլ կառավարության որոշմամբ հստակ տրված են այն անհրաժեշտ սարքավորումների ցանկերը, դրանց ուրեմն պարամետրերը և ենթակառուցվածքներին վերաբերող պահանջները, բայց իհարկե դրանք անընդհատ թարմացման և փոփոխման կարիք են զգում, և հենց այս փոփոխության նպատակն է այդ փոփոխություններին համընթաց նաև բժշկական կենտրոններին տալ ժամանակագրություն, որպեսզի տնտեսվարողները իմանան իրենց առաջիկա տարիների ընթացքում ինչ ներդրումներ պիտի ունենա իրականացնեն, որպեսզի լիցենզիաների թարմացման ժամանակ որևէ խնդիրներ չունենան։ Ուրեմն սարքավորումների բարոյական մաշվածությունը իհարկե տարբերվում է ըստ իրենց տեսակի, և սարքավորումները սովորաբար այդպես էլ ունենում են արտադրության ժամկետ և որոշակի օպտիմալ օգտագործման ժամկետներ։ Հիմա մենք ուզում ենք կարգավորենք, որ դրանք նաև ներառվեն կառավարության որոշմամբ, և հստակ լինի, որ օրինակ ռենգեն սարքավորումը ոչ թվականից
առաջ արտադրված ռենգեն սարքավորումները այլևս Հայաստանում օգտագործման ենթակա չեն։ Սա, գիտեք, շատ կարևոր հարց է նաև բժշկական սարքավորումների թափոնների կառավարման առումով։ Դուք գիտեք, որ աշխարհում ընդհանրապես բժշկական սարքավորումների թափոնավորումը բավական ծախսատար գործընթաց է, եւ երբեմն զարգացած երկրներից մաչելի գներով անգամ նվիրատվությամբ ավելի ձեռք է տալիս այդ սարքավորումները ուղարկել զարգացող երկրներ, որպիսի հետո ուտիլիզացիայի վարձավճարներ եւ ծախսեր չունենան։ Ուստի մենք ինչպես մեքենաների, ավտոմոբիլային մեքենաների հարցն է դառնում օրակարգային եւ է, այնպես էլ բժշկական սարքավորումների։ Ֆինանսական իհարկե ծանրաբեռնվածության մասով միանշանակ հաշվարկները կան եւ այդ հաշվարկները ներառված են մեր ձեր շատ տեղին մտահոգությունը մարզային բժշկական կենտրոնների, հենց մեր կապիտալ ծախսերի առաջիկա ուրեմն կառուցվածքում, որովհետև կառավարության ուրեմն ծրագրով մենք ունենք առնվազն 50 բժշկական կազմակերպությունների ամբողջական վերանորոգում, վերակառուցում եւ արդիականացում, բայց նաեւ ունենք հոդվածներ, որոնք վերաբերում են հենց զուտ սարքավորումներով վերահագեցմանը։ Եվ բացի դրանից էլ, քանի որ մեր մարզային բժշկական կենտրոնները հիմա ավելի ունեն ծառայությունների այսպես հոսք, ինչը գալիս է պետական պատվերից ավալի մեծացմամբ, կարողանում են իրենք էլ իրենց թույլ տալ սարքավորումները փոխարինել։ Մենք վերջերս օրինակ Սպիտակում ներկա գտնվեցինք հենց Սպիտակ բժշկական կենտրոնի կողմից ձեռք բերված նոր համակարգչային տոմոգրաֆիայի բացմանը։ Ուստի այս բոլոր այսպես կոմպոնենտները միասին մեզ արդեն այս պահին հնարավորություն են ընձեռում եւ ժամանակի հրամայական են դառնում, որ մենք օրենսդրորեն ամրագրենք այդ անընդհատ թարմացման սկզբունքը։ Իհարկե, այս ամեն ինչը միանշանակ ի վերջո արտահայտվելու է ծառայությունների արժեքի մեջ, դուք ճիշտ եք նկատում, բայց ես պետք է ասեմ, որ նաև պետական պատվերով ծառայությունների արժեքն է որոշակի ժամանակ ընթացքում վերանայվում, օրինակ անցյալ այս 23 թվականին էլ մենք որոշ ծառայությունների արժեքը վերանայել ենք, որովհետև դրանց ամորտիզացիոն ծախսերը, գնաճը եւ այլն հաշվարկվել են եւ դրվել են դրանց հիմքում։ Հիմնավորումները փոխվել են եւ կապը ռազմավարական իհարկե փաստաթղթերի հետ տրված է։ Ես նորից նշեմ, ընդգծեմ, որ սա ուղիղ բխում է մեր կառավարության ծրագրով եւ առողջապահության ոլորտի ռազմավարությամբ որակի ուրեմն բարելավման կետին, որովհետև որակը բարելավում է, եթե ունենք ուրեմն ենթակառուցվածքների, պրոցեսների եւ արդյունքների նկատմամբ վերահսկելի կարգավորումներ եւ անընդհատ բարելավման սխեմաներ։ 6 ամսյա ժամկետը հաշվարկել ենք եւ մենք արդեն իսկ մեր կառուցվածքային փոփոխության առողջապահության նախարարության կառուցվածքային փոփոխության նախագիծը ունենք, որ առաջիկայում կներկայացնենք նաեւ կառավարություն, եւ մենք օպտիմալացման սկզբունքով, այսինքն մեր մյուս կառույցների աշխատանքը վերագնահատելով եւ որոշակի process-ներ նաեւ այսպես ավտոմատացման եւ էլեկտրոնայնացման արդյունքում ազատելով, այդ հաստի ները կրճատում ենք եւ մեզ մոտ ավելացնում ենք այս նաեւ նպատակին ծառայելու համար լիցենզավորման գործակալությունում եւս մի քանի հաստիկ, եւ դա մեզ հնարավորություն կտա, որ կարողանանք իրագործել։ Բացի դրանից ուզում եմ հիշեցնել, որ մենք դրել ենք անցումային բավական այսպես տարբերակված մոտեցում եւ սկսել ենք Երևանից, հիվանդանոցային օղակից, որ հասցնենք, որ ըստ նաեւ ռիսկայնության հասցնենք իրականացնենք։ Արձագանքում եք Տիկին Ավանեսյան, ամեն դեպքում ես այդ մի նորից եմ փորձում հասկանալ, մի քիչ ավելի մանրացնել այդ մարզային բժշկական ծառայությունները, որոնք ստիպված կլինեն արդիականացնել սարքավորումները, մոտավորապես, ասենք, բնականաբար դրանք պետք է, ինչքան էլ ուզում եմ մերժենք, պարոն Զեյնալյան, դրանք պետք է վերեն ծառայությունների գների թանկացման, եւ այդ ծառայությունների գների թանկացումը ուզի թե չուզի դա տնտեսության մեջ օրենք է, դա արվում է ծառայություն ստացողի գրպանի հաշվին։ Այ մոտավորապես, այ ինչ կարգի
ասենք գնային ավելացումներ կարող են ծառայությունների մեջ առաջանալ, չենք կարող դա մերժել, որովհետև դա նշանակում է մենք մոտեցում սխալ ենք գնահատում իրավիճակը, այ ինչ կարգի թանկացումների առաջ կարող է կանգնել մեր քաղաքացին օգտվել այս օրենքի իրականացման արդյունքում։ Գիտեք, կդժվարանամ ընդհանուր տոկոս կամ թիվ ասել, որտեվ դա շատ խիստ տարբերակված կլինի ինչ ծառայությանն է վերաբերում, որտեվ մենք չենք կարող օրինակ համակարգչային շերտագրման ներդրումը բաժանել ընդհանուր ծառայությունների վրա, բայց ինչպես ես նշեցի, մենք նաև մեր ծառայությունների փոխհատուցման համակարգում արդեն իսկ հաշվի ենք առնում, որ այո, ամորտիզացիոն ծախսերը, որոնք որ պետք է ներդրվեն այս սրա արդյունքում, պետք է հանգեցնեն ծառայությունների վերահաշվարկի։ Դրա մարաստի, որ մենք տարեց տարի վերահաշվարկ ենք իրականացնում փոխհատուցման։ Բացի դրանից նաև դա թողում ենք ոչ միայն ուրեմն բժշկական կենտրոնների վրա որպես ֆինանսական բեռ, այլ պետությունը ինքը որպես կապիտալ ներդրում աջակցում է, որ այդ թարմացումները իրականացվեն։ Այո, միանշանակ։ Տեսեք, մենք աջակցության մասին կարող է խոսք լինել։ Տեսեք, մեր կապիտալ ծախսերով տարեկան բյուջեն 23 թվականին 11.1 միլիարդ դրամ է, եւ այդ համամասնությունը մենք ամեն ինչ անելու ենք, որ պահպանենք։ Բացի դրանից, առողջապահության նախարարությունը աշխատում է նաեւ միջազգային դոնորների հետ եւ մասնակցում է տարբեր դրամաշնորային ծրագրերի, օրինակ, ասենք, չգիտեմ, Ճապոնիայի կառավարության դրամաշնորով կարողացանք ամբողջությամբ թարմացնել մեքենաների պարկը։ Բացի դրանից նաեւ որոշակի սարքավորումներ ենք գնել։ Վերջերս ՄԱԿ-ի էլի զարգացման հիմնադրամով, օրինակ, բան են կարել, ռենտգենապարատներ եւ արյան փոխներարկման ամբողջ ծառայությունը համալրելու համար էլի սարքավորումներ։ Այսինքն փորձում ենք տարբեր բոլոր այս տեղերից համալրել, որպեսզի արդյունքը ստանանք։ Վերջերս կոլեգաներն էլ կնշեն, օրինակ, կարողացանք Շիրակի մարզում էլի սարքավորումներ տրամադրել, որովհետեւ այդ դոնորական կազմակերպությունների աջակցությունը ունենք։